Ցերեկը տղամարդիկ ձեզ թողում են ձեր կանայք քնեք, մի հատ ազնվորեն ասեք, խնդրում եմ, հա։ Էս թողում են, թե չեն թողում։ Չեն թողում։ Բա գիտեք մարդիկ կան ինչ դեմքով են, հա։ Յանի գիշերը թողում են, որ ցերեկը թողեն։ Չէ, բայց իսկականից կինը ես հասկացել եմ, նենց կերպարը չի թողնում քնես։ Ասենք ցերեկը տղամարդ ես, ուզում ես մի երկու րոպե աչք փակես, սկսում ես սենց արտահայտել, տղամարդը այս ժամին կքնի։ Սիրելի կանայք, մի հատ մեզ կա ցանկ տաք, որ ժամին ինչ կարելի է անել։ Ինքը որ սովածանում է գիշերվա 4-ին մտնում է խոհանոց, սառնարանը բացում է հաց ուտելու, մենք չենք գնում, չէ՞, հետո կինը այս ժամին հաց կուտի։ Տղամարդը դու քնի, ու գալիս են նենց արտահայտություններ են անում, որ աչքը չկարանա կպնի, էդ էլ եմ ես հասկանում, չկենտրոնանաս քնելու վրա։ Ասենք, ես աչքդ ուզում է կպնի, վերջի վայրկյանին մեկը հոպ, հայտնվում է սրբության սրբոցը։ Նրա խնդրելով էլ ցրտերը ընկել են, տաք շորերը վերևից, հայ, թեթև շորերը վերևից, դոշակները վերևից, վերմակները վերևից։ Ասում ես, հա, լավ, հասկացա, հասկացա։ Թող երկու րոպե աչք փակ։ Է, հա, երկու րոպե աչք։ Ես գնում։ Երբ իրան պետք է, բառի բուն իմաստով է հասկանում երկու րոպեն։ 120 վայրկյան։